Duk ditum e kara cin le rat vakani ina kan thogar kuma bari reko ara char kuma nakh mikani togov zano thanal mel le razam biri. Armenia Aragastana ve Karanetski Prosi Apin avartelov shurj erkreya tsanaparortutyuna mashtotsyan vanarshava khmbit mi pavoretsin Hayastan yev Kiprosi nakhagahnera. Hayastani hanarapetutyun tsov chunetsov yerkir e, sakayn aisor yevs unenk bazmativ zavakner, ovker karoghanum en tsoveri okyanosneri tarerkn irents kamkin yentharkel. Karabaghi banakchutyuna pandume vor yerpek chi herajarvi inknoroshman ir iravunkits. Մեկ ամսվա ընթացքում Washington Post-ի 4-րդ հոդվածը Ղարաբաղյան կարգավորման մասին։ Հայաստանում 5 ամսվա ընթացքում 1300-ով ավելի շատ տղա է ծնվել, քան աղջիկ։ 2011-ի ծնելիության պատկերն ու նորացինների մոդայի կանոնների առաջին երյակը։ Զոլակարի ու Մարտուն ու նոր պոմպակայանները, ռոկման ջրից կօգտվի 9000 ագարակատեր։ Հայաստանցի պատանիներն զբաղեցնում են Հնդկաստանում անցկացվող շախմատի մինչև 20 տարեկանների աշխարհի առաջնության առաջին երկու հորիզոնականները։ Հայաստանի Հանրապետությունը ծով չունեցող երկիր է, սակայն այսօր ևս ունենք բազմաթիվ զավակներ, ովքեր կարողանում են ծովերի, օվկիանոսների տարերքն իրենց կամքին ենթարկել։ Հայտարարել է մեր երկրի նախագահը Կիպրոսի Լիմասոլ քաղաքի նավահանգստում դիմավորելով Արմենիա Արագաստանավի անձնակազմին։ Նավամատույցում հայոց երագույնը Արագաստ դարձրած Արմենիային Հայաստանի նախագահը սպասել է Կիպրոսի իր պաշտոնակցի և բազմաթիվ կիպրոսահայերի հետ։ 807 օր շարունակ նավարկելով աշխարի բոլոր ծագերով Մեսրոպ Մաշտոցի անվան արշավախմբին հաջողվեց ոչ միայն հաղթահարել օվկիանոսների քմահաճություններն ու դժվարությունները, այլև հավաքել Սփյուռքի հայկական գաղթօջախների ու համայնքների պատմության եզակի և ուշագրավ վավերագրերը։ Ձեր ցխրանքով դուք լավագույնս ամփոփեցիք հայ-մարդու հավաքական կերպարը, որն անցել է երկար ու դժվարին ճանապարհ, սակայն չի ընկրկել դժվարությունների առջև, տոկացել է ու արժանիորեն վաստակել անկախ ու հպարտ ապրելու իրավունքը, ասել է Սերժ Սարգսյանը, Կիլիկյան Հայաստանի տորմիղի երբեմնի հմայքն ու զորությունը խորհրդանշող Արմենիայի տղաներին։ Armenia Aragastanava motenum e Limassol-in nor navahangstin, apin spasum en Hayastani yev Kiprosi nakhagahnere, tasnyak Kiprosahayer. 2 tari, 2 amis yev 2 shapat arach michyerkrakan tsovits navarkutyun sksats Armenian norits michyerkrakanum e. Haykakan arachin shurjerkria navarkutyun navartvets. Արագաստանավին բացի հայկական երագույնից Արցախի, հայ-արաքելական եկեղեցու և Երևանի դրոշներն են, նաև բոլոր այն երկրների դրոշները, որտեղով անցել է արշավախումբը։ Ավանդական աղուհաց և միջերկրականի ափին հնչում է հայկական օրհներգը, ի պատիվ անցող Հայաստանի նավաստինների։ Արշավախմբի ղեկավար Զորի Բալայանին ողջունում է նախագահ Սերժ Սարգսյանը, ապա Զորիկ պապիկը նկատում է թոռներին։ Երկարատև արկածներով լի նավարկությունից հայ ծովագնացները իրենց թույլ չեն զգում, հակառակը ծովը նրանց նոր ուժ է տվել։ Ահա այն նավախուցը, որտեղ ստեղծվել է հայոց պատմության մեջ եզակի այս ճամփորդության հուշագրությունը։ Զորի Բալայանը նախագահներ Սարգսյանին ու Խրիստոֆիասին իր տուն է հրավիրում։ Արմենյան գիտարշավային նավ է, Մեսրոպ Մաշտոցի անունը կրող արշավախումբը ծով տեղեկություններ է հավաքել աշխարի 5 մայրցամաքներում սփռված հայերի մասին։ Արդեն 500 էջ պատրաստի ռեպորտաժ ունի Զորի Բալայանը, ամենաանսպասելին նրա համար ինդոնեզական կղզիներում հայկական եկեղեցու բացահայտումն է եղել։ Եկեղեցի ենք տեսել, որը մոռացված է կամ գիտեն առաջ, բայց չգիտեն որ դա կա, այդ կաղնած է, նույնիսկ խաչը կա, թե գուզնեդեր կատոլիկ եկեղեցի է և չինացին այդտեղ տեր ու տիրականն է, բայց նորմալ մարդ, որը ամեն ինչ պահել է և բոլոր այդ փաստաթղթերը մեզ է տվել։ Ազգային մեծ արժանապատվություն, նպատակասլացություն, հայրենասիրություն, այս բարերով է բնութագրում նախագահ Սարգսյանը Արմենիայի 8 հոգանոց արշավախմբի առաքելությունը, նվիրված Մեսրոպյան գրերին, հայ մայրերին։ Հենց հայոց գիրն էր, որ Սփյուռքում պաշտպանեց մեր լեզուն, մեր եկեղեցին և մեր ազգային ավանդույթները, մեր ինքնությունը։ 6-րդ ունի նաև այն հանգամանքը, որ աշխարհաշուրջը նվիրվել է հայ մայրերին։ Նավասենյակներում կախված մեր նավաստիների մայրերի նկարները նրանց զորավի գնել ճանապարհորդության դժվարին ժամերին, ճիշտ այնպես,
ինչպես մեր բարդ ու խճճված պատմության ընթացքում հայկինը զորավիգ է եղել իր օջախի հարատեությանը։ Տեղյակ եմ, որ ձեր ճանապարհորդության ընթացքում ձեզ ուղեկցել են ոչ միայն մեր պետության խորհրդանիշները, այլև հայրենի հողով լի սափորը և մեր անմահ հերոսների անունները, ովքեր նահատակվեցին Արցախյան պատերազմում հանուն արդարության և ազատության։ Կասկածից վեր է, որ առանց անմահացած մեր հերոսների հնարավոր չէր լինի ոչ Կիլիկիան նավի համաեվրոպական ճամփորդությունը և ոչ էլ Արմենիան նավի աշխարհաշուրջ նավարկությունը։ Հայրենիքը շատ բարձր է գնահատում ձեր սխրանքը։ Շնորհակալ եմ։ Կիպրոսի նախագահ Դմիտրիս Խրիստոֆիասն ասում է, կիպրոսցիների համար մեծ պատիվ է, որ հենց Կիպրոսն է հայկական առաջին շուրջերկրյա նավարկության վերջին կանգառը։ Ցեղասպանությունից փրկված և Կիպրոսում ապաստան գտած հայերի ժառանգները կիպրոսյան հասարակության կարևոր մասն են ու միաժամանակ արժանապատվորեն պահպանում են իրենց ազգային ինքնությունը։ Նրանք Հայաստանը դարձրել են կիպրոսցիների սրտի մի մասը։ Մեր եղբայրական հարաբերությունները հիմնված են գոյատևման պայքարի, միջազգային իրավունքի հարգանքի, ընդհանուր արժեքների վրա։ Արմենիա Արագաստանավը Կիլիկյան Հայաստանի հիշողությունն է արտնացնում հայերի մոտ։ Հայաստանը մոտ 3 դար նավատորմ է ունեցել։ Կիլիկիայի 24 նավահանգիստների թակավորության նավատորմը կազմված է եղել 1000 նավերից։ Հայկական ծովային օրենսդրության մեջ առաջին անգամ գրված որոշ դրույթներ մինչև այժմ գործում են աշխարհի շատ երկրներում, պնդում է Զորի Բալայանը։ Կիլիկյան այստեղից հեռու չէ, Կիպրոսի գրաված հատվածի լեռներից երևում է։ Ամեն մայիսին մեր վանքը գերտայինք, մեր մագարավանքը, այո, մագարավանքը, եթե եղանակը լավը լար, ոտը լավը լար, մենք պելուրներում վրա են Գիլիկյո Դավրոսի լեռնաշխտանգը դեսնեինք։ Գիլիկյան ունեցած է ամենամեծ Այասը, ասենք նավահանգիստը, Ադանան, սո աս ամենը ես գազեմ, որ մեջն է, հայության արյան մեջն է, որ գտեսե որ վիգոր։ Շատ-շատ ուրախ ենք, որ պատմական ասենք շրջակայությունը, որը տևեց 2 տարի և մի քանի ամիս, ամենալավագույն ձևով ավարտվեց։ Նավից դեռ չիջած Զորի Բալայանը մտածում է շուրջերկրյան նոր ճամփորդության մասին։ Արմենիան 1 ամիս հետո կգնա Վենետիկի Սուրբ Ղազար կղզի վաստակած հանգստի։ Նոր նավարկության համար նոր նավ է պետք։ Այս մեկ արդեն չի դիմանա, մեզ չեն դիմանում նավերը։ Հայ ծովագնացները Հայաստան կվերադառնան 1 շաբաթից, օթանավով, 2 ժամ նավարկություն օթում և նրանք վերջապես տանը կլինեն։ Արտակ Երիքյան, Արման Ղարիբյան, Հայլուր, Լիմասոլից։ Երեկոյան Կիպրոսի Հանրապետության նախագահ Դմիտրիս Խրիստոֆիասի անունիսի պատիվ Հայաստանի նախագահի տրվել է պաշտոնական ընթրիք։ Սերժ Սարգսյանը Կիպրոսից մեկնել է Ղազախստանի մայրաքաղաք Աստանա, որտեղ մասնակցել է հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամ երկրների ղեկավարների ոչ պաշտոնական գագաթնաժողովին։ Գագաթնաժողովին մասնակցել են նաև Ռուսաստանի նախագահ Դմիտրի Մեդվեդևը, Ղազախստանի նախագահ Նուրսուլտան Նազարբայևը, Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն, Ղրղստանի նախագահ Ռոզա Օտունբայևան և Տաջիկիստանի նախագահ Էմոմալի Ռամոնը։ Հանդիպանը քննարկվել են ՀԱՊԿ անդամ երկրների անվտանգության ու կայունության, ինչպես նաև գլոբալ և տարածաշրջանային խնդիրներին առնչվող հարցեր։ Գեղարքունիքի մարզի մի շարք համայնքներում ոռոգման ջրի խնդիրն արդեն լուծվել է։ Գյուղատնտեսական նշանակության անջրթի հողատարածքներն այսուհետև կսնվեն նորաբաց 2 պոմպակայաններից։ Հազարամյակի մարտահրավեր հիմնադրամի ծրագրով բացված պոմպակայանների գործարկման կոճակները սեղմել է վարչապետը։ Տիգրան Սարգսյանը նշել է, որ ակնկալվում է մշակվող հողերի ծավալների կտրուկ ավելացում։ Գործադիրի ղեկավար միաժամանակ նշել է, որ ոռոգման համակարգը Հանրապետությունում արդիականացման խնդիր ունի, ինչը միլիարդավոր դրամների ներդրումներ է պահանջում։ Այդ նպատակով էլ նախատեսվում է կառուցել ինքնահոս ջրամբարներ։ Գեղարքունիքի մարզի Զոլակար գյուղն ու Մարտունի քաղաքն իր հարակից հողերով 2 նոր պոմպակայան ունեն։ Դրանք մարզի 3 համայնքների 800 հեկտար հողերի ջուր են մատակարարելու։ Մարզի 9000 հողատերեր այսուհետև վստահ կարող են մշակել հողը հույսը ջրին։ Զոլակարում ու Մարտունիում ջուրն էլ չի կտրվի։ Մարտունու գետը ուրեմն ոռոգում են եւ Ղարանուխ համայնքին, այսինքն այդ գետից օգտվում են եւ օգոստոս ամսին լրիվ ցամաքում է, այսինքն ջուրը բրցնում է աղբյուրների ծնհալը եւ բրցնում է։ Դրա համար ասենք սա հիմնականում օգոստոսի 1-ից, հուլիսի վերջերից 15-ից արդեն ուրեմն ոռոգման խնդիրը մոմպերի միջոցով պետք է անենք։
Երեքից 5 մարդ է ապահովելու պոմպակայանի անխափան աշխատանքը, չնայած անելու շատ բան չկա, միայն խնամք, ամեն ինչ ավտոմատացված ու պարզեցված է։ Տեսնում ենք ինչքան ջուր է մղում, ինչքան ջուր է վերցնում, ջուրը չպակասի, շարժիչները նորմալ աշխատեն, առասկակալները յուղենք։ Սրանք հազարամյակի Մարտահրավեր Հիմնադրամ Հայաստան ծրագրով արդեն կառուցված կամ վերանորոգված 17 պոմպակայաններից 2-ն են։ Պոմպակայանների նորոգումը ծրագրի ամենամեծ բաղադրիչն է։ 61 նոր ու ժամանակակից պոմպեր ու շարժիչներ աշխատանքի ավտոմատացված համակարգեր են տեղադրվել բոլոր կայաններում, բայց ծրագիրն ընդգրկում է գյուղատնտեսության խնդիրների լուծման ավելի մեծ շրջանակ, ենթակառուցվածքների ստեղծում, ֆինանսական ու խորհրդատվական աջակցություն եւ այլն, այդ թվում Գեղարքունիքի մարզի գյուղերում։ 14 համայնքներում ստեղծվել են ցուցադրական գյուղատնտեսական տնտեսություններ։ Այս ամենը 3 տարվա ընթացքում մեզ արժեցել է $3 միլիոն, մարդկային հսկա ռեսուրսներ, բայց իմ կարծիքով այսօր մենք կարող ենք արձանագրենք, որ բավականին հաջող ներդրում է կատարվել։ Սեպտեմբերի վերջին Հազարամյակի Մարտահրավեր Հայաստան ծրագիրն ավարտվում է։ Ներդրումները ենթակառուցվածքներում, գյուղատնտեսության աջակցության ոլորտներում կհասնեն $177 միլիոն և ազդեցություն կունենան հազարավոր տնտեսությունների վրա։ Ծրագրի միջոցով Միացյալ Նահանգները շատ ուրախ է օգնել Հայաստանին բարելավելու գյուղատնտեսությունը և աջակցելու աղքատության կրճատմանը։ Հայաստանում ոռոգման համակարգը արդիականացման լուրջ կարիք ունի։ Հին համակարգերը շարքից դուրս են եկել ու դրանցից շատերը շահագործման ենթակա են, իսկ արդեն նորոգվածներն էական նշանակություն կունենան գյուղատնտեսության վրա։ Այս նոր համակարգերը հնարավորություն են տալու 2 անգամ ավելացնել ոռոգովի հողերը։ Եվ դա նշանակում է, որ գյուղատնտեսության ոլորտում մենք ակնկալում ենք, որ այս տարվանից սկսված և մշակվող հողերի ծավալները կավելանան, ինչպես նաև էապես կավելանան ծավալ արտադրանքի 1 հեկտարից։ Այսպիսի պոմպակայանները ջուրը մղում են բարձր ինքնարժեքով ի հաշիվ իրենց սպառած մեծ ծավալի էլեկտրաէներգիայի։ Այդպիսի ջրի սակագինը գյուղացում ոչ հասանելի, ոչ էլ հարմար է։ Ուստի կառավարությունը սուբսիդավորում ու շարունակելու է դա անել։ Կառավարությունը մտադիր է զուգահեռաբար կառուցել ջրամբարներ, որոնք կավելացնեն ոռոգվող հողերի ծավալները, բայց արդեն առանց էլեկտրաէներգիայի մեծ ծախսի։ Ջրամբարներն աշխատելու են ինքնահոս եղանակով, բայց մինչ այդ դեռ շատ հողեր կան ջրի կարոտ։ Աշխատանքների ծավալը ահռելի մեծ է, այսինքն դա միլիարդների հասնող ներդրումների պահանջ մենք ունենք և կարելի ասել, որ սրանք առաջիկ հայլերն էին ռոպման համակարգի արդիականացման գործում։ Արմինե Ուդումյան, Տիգրան Բաբայան, Հայլուր։ Տիգրան Սարգսյանն այսօր հյուրընկալվել է նաև միասին երիտասարդական շարժման վրանային ճամբարում, որը տեղակայված է Սևանի ափին։ Արդեն 3-րդ տարին է ճամբարի տեսքով շարժումը կազմակերպում է համահայկական երիտասարդական կրթական ֆորում։ Այն անցկացվում է 3 հոսքով, ընդհանուր առմամբ մասնակցում է 1500 երիտասարդ։ Նրանց օրն սկսվում է առավոտյան 8:30-ից մարմնամարզությամբ, նախաճաշով, իսկ օրվա ընթացքում կազմակերպվում են զանազային սպորտային խաղեր ու մրցումներ, երաժշտական երեկույթներ և ժամանցային այլ միջոցառումներ։ 1 շաբաթ անցկացնելով վրաններում ու դաշտային պայմաններում երիտասարդները սովորում են ինքնուրույն և կարգու կանոնով ապրել, տարբեր ուսուցողական ծրագրերի շնորհիվ զարգացում են իրենց բիզնես գաղափարները, կազմում նորարարական նախագծեր։ Գործնական պարապմունքների միջոցով յուրացնում են ընտրական տեխնոլոգիաներն ու տեղեկատվական պատերազմների նրբությունները։ Վարչապետը պատասխանել է երիտասարդներին հուզող հարցերին, այդ թվում աշխատանք գտնելու հնարավորությունների մասին։ Լավագույն ձևը և ժամանակակից աշխարհում, և ժամանակակից Հայաստանում, և վաղվա Հայաստանում, դա հետևյալն է։ Բարձր որակի մասնագետները միշտ իրենց տեղը գտնում են։ Դա անխուսափելի է։ Ամբողջ աշխարհում իրականում գոյություն ունի որս լավ մասնագետների։ Եվ դա ժամանակակից աշխարհում ամենաթանկ ռեսուրսն է։ Բացառվում է, որ դուք ստանաք լավ կրթություն, լինեք լավ մասնագետ և չստանաք համապատասխան աշխատատեղ, դա բացառվում է։ Իսկ Աղվերանի Կարին ճամբարում կայացել է Արիտուն 2011 ծրագրի 5-րդ փուլի փակման արարողությունը։ Միջոցառման ներկային եղել նաև Սփյուռքահայ երիտասարդ առաջնորդների ամառային դպրոց ծրագրի մասնակիցներն ու Լույս հիմնադրամի կրթական ծրագրով այս տարի աշխարհի հեղինակավոր բուհերը ընդունված հայաստանցի երիտասարդները։ Սփյուռքի նախարարն իր խոսքում համոզմունք է հայտնել, որ երիտասարդներն իրենց համայնքներ տանելու են հայրենիքի ջերմությունն ու ստացած լավ տպավորությունները։
Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանն էլ ընդգծել է, որ նման ծրագրերը միասնականության գաղափար են քարոզում, մի գաղափար, որը հայ ժողովրդի պատմության ընթացքում հաջողությունների, հաղթանակների կարևոր գործոնն է եղել։ Վաղվանից մինչև օգոստոսի 21-ը Երևանում կանցկացվեն համահայկական 5-րդ խաղերը, խաղերի հանդիսավոր բացումը մեծ տոնահանդեսով տեղի կունենա Վազգեն Սարգսյանի անվան հանրապետական մարզադաշտում, փակումը մարզահամերգային համալիրում։ Հայաստան-Արցախ-Սփյուռք եռամիասնությունը խորհրդանշող ջահ խոր վիրապից շարժվում է Երևան։ Համահայկական խաղերի համաշխարհային կոմիտեի նախագահ Իշխան Զաքարյանն այժմ մեր տաղավարում է։ Բարի երեկո, պարոն Զաքարյան։ Համահայկական խաղերի ջահը արդեն Երևանի ճանապարհին է, Հայաստան-Սփյուռք-Արցախ եռամիասնություն խորհրդանշող ջահեր կբերվեն նաև Սփյուռքին, Սփյուռքից։ Նախապատրաստական վերջին աշխատանքները ինչ փուլում են այժմ։ Այս պահի դրությամբ պիտի ասեմ, որ աշխատանքները գրեթե ավարտված են, բացման արարողությունն ամբողջապես պատրաստ է, պատրաստ են մարզադահլիճները, մարզակառույցները, այն հանձնախմբերը, որոնք աշխատելու են մարզիկների հետ և սպասարկելու են խաղերին։ Բացի այդ, Կազմակերպիչ որոշմամբ մենք նաև թատերական հրապարակում տեղադրելու ենք մեծ էկրան, որպեսզի կարողանան այն մարդիկ, ովքեր հնարավորություն չեն ունենա կամ չեն կարողանա ստադիոնում տեղ գտնել, գոնե կարողանան խաղերի բացման արարողությունը դիտել։ Փաստորեն դուք նախատեսում եք, որ Վազգեն Սարգսյանի անվան մարզադաշտը ամբողջությամբ կզբաղեցվի։ Ինքը հետաքրքրությունը մեծ է, և այդ առումով մենք նաև մեր մարզերի հեռուստաընկերություններին թույլ ենք տվել, որպեսզի ամբողջապես այդ արարողությունները նկարահանվեն և ցուցադրվեն ուղիղ եթերում, այո։ Բացի այդ, ուղիղ եթերով նախատեսվում է նաև մի քանի հեռուստաալիքների կողմից դրան ցուցադրումը, և կարծում եմ սրանք դին նպաստեն, որ այդ շատ գեղեցիկ միջոցառումը բոլորը հնարավորություն ունենան միանգամից և ուղիղ եթերում տեսնելու։ Պարոն Զաքարյան, այս տարի հոբելյանական է նաև մեր պետության համար, նշելու ենք անկախության 20-ամյակը, հոբելյանական թիվը նաև 5-րդ համահայկական խաղերի անցկացման տարեթիվը։ Քանի սպորտաձևում են մրցելու մարզիկները, որ քաղաքներից են գալու և քանի մարզիկ է մասնակցելու։ Այս անգամ մասնակցելու են 125 քաղաքներից ժամանած մարզիկներ, որից 49 քաղաքները Հայաստանի Հանրապետությունից են, մնացած 76 քաղաքները արտերկրից։ Չափազանց մեծ պատվիրակություններով մասնակցելու են Իրանի Իսլամական Հանրապետության 7 քաղաքների ժամանած մեր հայրենակիցները, Թուրքիայի ժամանած մեր հայրենակիցները, Արգենտինայի, Ամերիկայի Միացյալ Նահանգների, Եվրոպական երկրներից 84 հոգի ժամանելու Ավստրիայից, Վիեննայից եւ այլը։ 10 մարզաձևով պիտի պայքարեն մարզիկները համահայկական խաղերի ժամանակ, և կարծում եմ, որ 25-21-ին սեպտեմբերի արդեն պարզ կդառնան այն թիմերը, որոնք ուղիղ մրցելու են։ Իսկ որ սպորտաձևերն են նորամուծություն այս տարի։ Նորամուծություն չկա, դրանք այն նույն սպորտաձևերն են, ինչ որ նախորդ խաղերի ժամանակ են եղել՝ ֆուտբոլ, ֆուտզալ, վոլեյբոլ, բասկետբոլ, լող, սեղանի տենիս, մեծ տենիս, բադմինտոն, շախմատ։ Եվ այս առումով մասնակիցների թիվը, մարզիկների թիվը նույնպես ռեկորդային է, 3214 մարզիկ այս պահի դրությամբ արդեն հայտավորվել են, որպեսզի մասնակցեն։ Ես պետք է ասեմ, որ այս անգամ յուրահատուկ է խաղերը նաև այն առումով, որ մեր պատվիրակությունների հետ, մարզական պատվիրակությունների հետ, քանի որ բոլորին մենք ենք դիմավորում, ժամանում են շատ-շատ տուրիստներ, ծնողներ, հարազատներ, բարեկամներ, և մեր մոտավոր հաշվարկներով 9-9.5 000-ի մոտ տուրիստներ միայն այս խաղերի ժամանակ պիտի գան և մասնակցեն, որտեղ բոլորը մեզ դիմում են և բացման արարողության տոմսեր են խնդրում կամ հրավիրատոմսեր։ Մենք ուղղակի պատասխանում ենք, որ մուտքը ազատ է, և դա արել ենք, որպեսզի բոլորին հասու լինի, բոլորը հնարավորություն ունենան, այո, հնարավորություն ունենան, որպեսզի նայեն։ Այդ պատճառով ես նաև օգտվելով առիթից պիտի խնդրեմ մեր հայրենակիցներին ավելի շատ այս անգամ խաղերը դիտել հեռուստաէկրանների առաջ, հնարավորություն տալով մեր Սփյուռքի եղբայրներին ու քույրերին այսքան երկար ճանապարհ կտրելուց հետո իրենք ներկա գտնվեն ստադիոնում, բայց ամեն դեպքում
բոլոր հնարավորությունները ստեղծված են, որ մարդիկ կարողանան նայել այդ խաղերը։ Բարի, պարոն Զաքարյան, տարեց տարի նկատվում է մասնակիցների թվի աճ։ Վերջին 2007 թվականին անցկացված խաղերին մասնակցել է աշխարհի 92 քաղաքի 2179 մարզիկ մարզուհի։ Ինչով է պայմանավորված խաղերի աշխարհագրության ընդլայնումը։ Ինքը երևույթը հայկական խաղեր կարծեմ շատ առողջ է, եւ ես ինքս պատիվ եմ ունեցել եւ բախտ եմ ունեցել առաջի 3 խաղերի եւ կազմակերպիչը լինելու եւ մասնակիցը։ Շատ առողջ գաղափար է, լավ գաղափար է, եւ ես որպես հայ մարդ շատ խորը համոզմունք ունեմ, որ հայրենիք Սփյուռք կապերի ամրապնդման գործում հայկական խաղերի գաղափարը ամենակայացածներից մեկն է, եթե ոչ ամենակայացածը։ Ես իհարկե չեմ ուզում մյուս ծրագրերին որևէ բան ասել։ Մեկ, երկրորդը շատ կարևոր է, որ խաղերի ժամանակ մասնակիցների 90-95% առաջին անգամ են այցելում Հայաստան, եւ այս անգամ էլ կա, մենք ունենք պատվիրակություններ, երբ պատվիրակությունը իջնելուց հետո օդանավակայանից, երբ որ փաստաթղթերը ձևակերպել են, 30-40 րոպե մեկ ժամ դուրս չեն կարողացել գալ հանդիպելով այլ հայրենակիցների, առաջի անգամ Երևանում լինելու այդ գաղափարից ոգևորված եւ այլն եւ այլն։ Ես կարծում եմ այս երկու պատճառը եւ նաեւ սպորտը, որ ինքը առողջ ապրելակերպ է, սպորտը նաեւ միավորում է մարդկանց, հատկապես երիտասարդությանը, եւ պատահական չէ, որ մեր հայկական խաղերի կարգախոսը միացում սպորտով, եւ այս 3 գաղափարները, եթե դնենք ընդհանուր նշալին, կշերկեք, տեսնենք, որ հենց գուցե սրանցով պայմանավորված է նաև աշխարհագրության ընդլայնումը։ Ես համոզված եմ, որ հաջորդ խաղերին 125 քաղաքը դառնալու է 150։ Համոզված եմ եւ մի վարկյան չեմ կասկածում, որ այդպես կլինի։ Դա հիմնականում նաև կախված է այն խնդիրներից, որոնք ծագում են այս խաղերի ընթացքում եւ ինչպես է տրվում դրանց լուծումը։ Ես պարզ օրինակ բերեմ, նախորդ խաղերի ժամանակ եղել են դժգոհություններ, եղել են դեպքեր, երբ մրցակցության մեջ մտած մեր հայրենակիցները բորբոքված, ասեմ, թե ջղաձգված մի քիչ մրցակցությանը չդիմանալով գուցե դիմել են ծայրահեղ միջոցների, եւ դա կարծեք մի տեսակ արատավորել է որոշ սպորտաձևերում, ասենք մրցավարական կարգը եւ այլն։ Այս բոլորին ինչպես եք պատրաստվում լուծում տալ։ Սպորտը, սպորտում խորտ, սպորտին խորտ չեն այն երևույթները, ինչի մասին հիմա դուք խոսում եք, եւ մենք անընդհատ տեսնում ենք, եւ օլիմպիական խաղերի ժամանակ, եւ ֆուտբոլի աշխարհի առաջնությունների եւ այլ միջոցառումների ժամանակ, երբ որ մարզադաշտերում կամ մարզասրահներում լինում են նման երևույթներ։ Եվ այս առումով ամենայն դեպս կա կարգապահական կոդեքս։ Այո, կա։ Կիրառվում են բնականաբար բոլոր տիպի կարգապահական ուժերը, ընդհանուր մինչև թիմերի որակազրկում։ Իհարկե, ես չեմ կարծում, որ այս ծայրահեղ միջոցներին մենք կդիմենք, եւ չեմ էլ կարծում, որ այդքան ծայրահեղ միջոցների կգնան մեր մարզիկները, բայց ամեն դեպքում կան մարզաձևեր, հատկապես բասկետբոլի մրցումները, ֆուտբոլի եզրափակիչ, կիսաեզրափակիչ խաղերը, վոլեյբոլի մրցումները, որտեղ իրոք կրքերը թեժանում են, իրոք մտնոլորտը շատ-շատ շիկանում են, բայց կարծում եմ մենք պետք է ձեռնարկենք որոշակի խնդիրներ։ Այս առումով ես հենց այսօր մեր համաշխարհային կոմիտեի անդամներին, գործկոմի անդամներին կոչ եմ արել, որ անդադ լինեն թիմերի հետ, բացատրական աշխատանքներ տալեն։ Իրենք ինչքան մենք ասում ենք համական խաղերի ամբողջ գաղափարը միաստությունն է սպորտով, հայրենիք Սփյուռք կապերի ամրապնդումն է, եղբայրության, խաղաղության այդ լավ մտնոլորտի ձևավորումն է երիտասարդների մեջ, բայց սպորտը մնում է սպորտ։ Եվ բնականաբար նման մրցակցություն, այո, մրցակցություն թեժ կլինի, եւ այդ պայքարը կարծում եմ եւս մի խնդրի մասին, պարոն Զաքարյան, տարբեր գաղտոջախներից ժամանած հայ մարզիկներ խաղերի ընթացքում խնդիրներ են ունենում լեզվի հետ։ Որն է ձեր հորդորը։ Կա նման խնդիր իրոք կա, եւ այս առումով մենք ունենք ու երկու քայլ արել ենք ամեն դեպքում, նախ որպես իրենց օգնենք Երևանում
Հայաստանի տարբեր վայրեր մեկնելուց էքսկուրսիաներ կամ ճամփորդություններ անելու դեպքում, որպեսզի կարողանան հեշտությամբ այդ արգելքը հաղթարել, մենք դիմել ենք մեր համապատասխան կառույցներին, բուհական կառույցներին և իրենց մասնագետները, հատկապես արաբերենի, անգլերենի, թուրքերենի, պարսկերենի մասնագետներ ընդգրկված են մեր հետաշխատանքային խմբերում, շուրջ 150 ուսանողներ, ուսանողուհիներ, սա մեկ, երկրորդը բոլոր խմբերի հետ մենք ունենք ուղեկցողներ, սպասարկողներ, որոնք օգնելու, օժանդակելու են այդ խնդիրներին, եւ ընդհանրապես ես ասեմ, որ այս խաղերի ժամանակ ոչ միայն այն կառույցները, ինչը ում հիմա ես թվարկեցի, այլ նաեւ պետական կառույցները շատ լրջագույն նախապատրաստական աշխատանքներ տարել են եւ տեխնիկական սպասարկման առումով եւ ընդհանրապես մնացած խնդիրների հետ կապված, քանի որ հանրապետության նախագահը հունիսի 16-ին մեծ խորհրդակցություն հրավիրեց կապված հատուկ համահայկական խաղերի անցկացման հետ եւ այդ խորհրդակցության ժամանակ տվեց կոնկրետ հանձնարարականներ կառույցներին ու կարծում եմ, որ այդ բոլորը պատշաճի կանցնացվի։ Այո, հավուր պատշաճի, մենք կարողանանք։ Պարոն Զաքարյան, փորձենք ամփոփել մեր վերջին հարցը, ինչ կտա համահայկական 5-րդ խաղերը մեր ժողովրդին եւ մեր երկրին։ Առաջի հերթին մեր ժողովրդին եւ մեր երկրին գիտեք ինչ կտա, այն որ շատ-շատերը այսօր մենք խոսում ենք, որ հայրենիք, սփյուռք, կապեր, շատ խոսում ենք արտագաղթի թեմաների, շատ խոսում ենք երիտասարդության երկրից հեռանալու կամ բացակայելու խնդիրներից, սա ճիշտ հակառակ երևույթն է։ Եվ եթե մենք կարողանանք այնքան լավ կազմակերպել այս խաղերը, այնքան լավ ամեն ինչը մատուցել մեր եղբայրներին ու քույրերին, եթե կողմերի 10%-ը հետագայում կապվեն հայրենիքի հետ, գան ու գնան, մշտական այդ կապը լինի, կարծում սա ամենամեծ նվաճումը պետք է համարենք։ Ներգաղթի սպորտային բանաձևը, եթե կարելի այդպես ասենք։ Եվ երկրորդը, ընդհանրապես ես իմ խոսքի սկզբում նշեցի, որ 95%-ը առաջին անգամ են լինում հայրենիքում, դա շատ կարևոր հանգամանք է, շատ կարևոր է, որովհետև ես այսօր ինքս որպես հայ մարդ չեմ պատկերացնում Հայաստանի Հանրապետություն առանց մեր գերհզոր սփյուռքի ներուժի, և այս առումով տարեց տարի ավելացնելով մասնակիցների թիվը, կարծում եմ երկիրը բավականին կշահի մեկ, և երկրորդը, քանի որ նաև լուրջ ֆինանսական հոսքեր կլինեն երկիր, ես խոսում եմ մեծ թվով զբոսաշրջիկների մասին, տուրիստների մասին, և փաստ է, որ այսօր հյուրանոցներում ընդհանրապես տեղ չկա, և վերջի 3-4 օրը, երբ որ դիմել են մեզ, մենք փորձել ենք գտնել, չի ստացվել, և մասնավոր տներում նույնիսկ բնակարաններ են վարձակալել, և այլ, և այլ, որպեսզի կարողանան տեղավորվել և խաղերը պատշաճ ձևով անցկացնել։ Հաջողություն ենք մաղթում ձեր աշխատանքներին և ակնկալում, որ համահայկական 5-րդ խաղերը իսկապես կանցկացվեն շատ բարձր մակարդակով և բոլորը գոհ կվերադառնան իրենց մենակավայրեր։ Շնորհակալություն։ Իսկ ես հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք համահայկական խաղերի համաշխարհային կոմիտեի նախագահ Իշխան Զաքարյանի հետ։ Այլ թեմաների մասին, վերջին մեկ ամսվա ընթացքում ամերիկյան հեղինակավոր Washington Post պարբերականը Ղարաբաղյան հակամարտության թեմայով հոդվածների մի շարք է տպագրել։ Չորրորդ վերջին հոդվածը լույս է տեսել 3 և անդրադառնում է ինչպես հակամարտության նախապատմությանն ու ծագմանը, այնպես էլ ներկա փուլին։ Պատերազմի վերսկսումն իսկական աղետ կլինի բոլոր կողմերի համար, գրում է Washington Post-ը, պարզաբանելով, որ սառեցված հակամարտության կողմերը շատ ավելի լավ են զինված, քան 1991-ին։ Հեղինակավոր պարբերականը նաև համարում է, որ մարտական գործողությունների վերսկսումը անմիջականորեն կադրադառնա նաև հարևան երկրների՝ Իրանի, Թուրքիայի և Ռուսաստանի վրա, քանի որ ըստ հոդվածագրի, չներգրավել հակամարտությանը նրանք չեն կարող և առհասարակ դժվար կլինի մարտական գործողությունները սահմանափակել զուտ լեռնային Ղարաբաղով։ Թերթը վստահ է նաև, որ դրանցով կխափանվի նաև հիմնական մարտական ճանապարհը, որ Միացյալ Նահանգներն օգտագործում է Աֆղանստանում տեղակայված զորքի համար սննդամթերք և սպառազինություն ուղարկելու համար։ Թերթը մեջբերում է Հայաստանի արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանի խոսքերը, որ պատերազմը վերսկսելու գաղափարը չափազանց վտանգավոր է։ Մարտական գործողություններն ըստ նրա խնդրին լուծում չեն տա, այլ միայն նոր զոհերի և ավերածությունների պատճառ կդառնան։ Washington Post-ը նշում է, որ Ադրբեջանը պարբերաբար հայտարարում է, չի հրաժարվելու Ղարաբաղից, իսկ Արցախի բնակչությունը իր հերթին պնդում է, որ երբեք չի հրաժարվի ինքնորոշման իր իրավունքից։
Արդեն մոտ 2 տասնամյակ կրքերը շարունակում են բորբոքվել։ Պարբերական բնույթ են կրում նաև դիպուկահարների կրակոցները, ռազմատեն չռետորաբանության, միջնչին բացթողման կամ տաքարյունության հետևանքով կողմերը կարող են հայտնվել պատերազմի հորձանուտում, նշում է հոդվածագիրը։ Ամերիկյան թերթը նաև անդրադառնում է խնդրի նախապատմությանը։ Հիշեցնում, որ խորհրդային դարաշրջանում, երբ սահմանները գծվում էին գրեթե հաշվի չառնելով այդ տարածքներում բնակվող ազգերի իրավունքը, որոշ էթնիկ խմբեր հեռացվեցին միմյանցից, ոմանք էլ ստիպված էին նույն հարկի տակ ապրել, ավանդաբար թշնամավար տրամադրված հարևանների հետ։ Երբ խորհրդային կապանքները սկսեցին թուլանալ, մարդիկ արագ զենք վերցրեցին, և մինչև որս լուծված չեն տարաձայնությունները վրացիների և աբխազների, վրացիների և ոսերի, ղրղզների և ուզբեքների միջև։ Ղարաբաղյան հակամարտությունն ըստ Washington Post-ի ամենախոշորն էր, երկու կողմերն էլ առաջ քաշեցին տարածաշրջանի նկատմամբ պատմական հավակնությունները։ Որպես դեֆակտո պետություն 17 տարվա պատմություն ունեցող Ղարաբաղում այսօր մեծանում է բավական ջանասեր սերունդ, որը ոչնչից ստեղծեց ամեն ինչ։ Մենք կապրենք և կապացուցենք աշխարհին, որ Ղարաբաղը հայ ժողովրդի սիրտն ու հոգին է, ասում է պատերազմի ընթացքում զոհվածների հիշատակին նվիրված թանգարանի տնօրենը։ Ըստ պարբերականի անվտանգության ապահովման հարցը Ադրբեջանում պատկերացնում են Ղարաբաղի նկատմամբ Բաքվի իշխանության հաստատում, իսկ Հայաստանում հուսով են, որ անվտանգությունը կհաստատվի հակամարտության միջազգային կարգավորման արդյունքում, որին կհետևի Ղարաբաղի միջազգային ճանաչումը։ Ղարաբաղյան հարցը միավորող և ոգեշնչող գաղափար է նաև սփյուռքահայերի համար։ Աշխարհասփյուռ հայությունը մասնակցում է Լեռնային Ղարաբաղի ենթակառուցվածքների վերականգնման գործընթացներին։ Դրա վառ օրինակ ամեն տարի կազմակերպվող հեռուստամարաթոնն է։ Սփյուռքը Ղարաբաղյան հարցում ըստ Washington Post-ի դեմ է որևէ զիջման։ Այստեղ մեզ պահում է մեր հավատքը, պնդում է Արցախի վարչապետ Արա Հարությունյանը։ Ու թեև մենք գիտակցում ենք, որ ինչ որ մի օր մեր երեխաները ստիպված կլինեն կռվել և զոհվել հանուն հայրենիքի, մենք շարունակում ենք ապրել և երեխաներ լույս աշխարհ բերել։ Հենց սա է մեր անվտանգության հիմնական երաշխիքը։ Ըստ Washington Post-ի Ստեփանակերտում վստահ են, որ Ադրբեջանին զսպելու համար բավարար ռազմական ուժ ունեն և որ դա խաղաղության պահպանման ավելի լավ ճանապար է, քան խաղաղության հասնելու համար զիջումների գնալը։ 20% մարտական ուժի ավելացում նախորդ տարվա համեմատ, այսպիսին է Արցախի պաշտպանության նախարարի գնահատականը պատերազմում հաղթանակած և տարածաշրջանում ամենամարտունակը համարվող բանակին։ Մովսես Հակոբյանը հերթական անգամ ընդգծել, որ Արցախի պաշտպանական ներուժը բավական հզոր է համարժեք պատասխան տալու ադրբեջանական հնարավոր ագրեսիային։ Իսկ Հայկական Երկրորդ Հանրապետությունում ակտիվորեն նախապատրաստվում են անկախության հռչակման 20-ամյակին։ Հոբելյանական միջոցառումների մեկնարկն արդեն տրվել է Սփյուռքի ժամանած հայրենակիցների հետ միասին, Արցախցի զինվորականները մասնակցել են զարգացման մրցույթի, որտեղ ապացուցել են, որ ոչ միայն մարտունակ են, անվախ ու հայրենիքի անդորը զգոնությամբ հսկող, այլև ինտելեկտուալ։ Անկախության 20-ամյա տարեդարձին Հայկական Երկրորդ Հանրապետությունը մեծ նվիրումով է պատրաստվում։ Հոբելյանական տարեդվին ընթարաճ մեկնարկել է ամենօրյա միջոցառումների շարք, որոնց մասնակցում են համաժողովրդական ոգևորությամբ միասնության շուրջ բարերով։ Հազարամյակների պատմությամբ հանրապետության հռչակման 20-ամյակ տոնող Արցախի նոր սերունդը 3 հայոց թագավորանից Տիգրան Ակերտում իր մտավոր կարողություններն էր մարտի հանել Արցախապատում ինտելեկտուալ մեծ փառատոնում։ Մրցույթին մասնակցում էին նաև հյուրեր Հայաստանից ու Սփյուռքից։ Հայ բարեգործական ընդհանուր միության ֆրանսահայ 30 տասարդ, որ այս օրերին Բերձորի մանկատան շինարարության են օգնում, որոշեցին ստուգել նաև իրենց գիտելիքները Արցախի պատմությունից։ Սակայն այստեղ նորից առաջատարը պաշտպանության բանակի ասպարտ թիմն է, որը հերթական անգամ ապացուցեց, որ ոչ միայն ծառայությամբ է փայլում, այլ նաև ինտելեկտով։ Իսկ դա միայն նշանակում է, որ մենք իսկապես այս վերջին 20 տարիներին, բացի մեր քարայր ռազմական ապահանքներից, կարողացել ենք նաև մտավոր ներուժը, ինտելեկտուալ հնարավորությունները դարձնել շատ կարևոր արժեք։ Եվ ես շատ ուրախ եմ, որ այսօր մենք այդ երկու հնարավորությունները նաև մեկնելված ենք տեսնում։ Առայժմ 19 տարեկան Արցախի բանակը անկախության 20 տարիներին պատվով կատարել է իր առաքելությունը, պաշտպանելով Արցախի ինքնությունն ու տարածքային ամբողջականությունը, եւ ի տարբերություն մյուս պետական կառույցների պատերազմից դուրս է եկել հաղթանակած ու կայացած։ Հպարտորեն այսօր ընդգծել է պաշտպանության նախարար Մովսես Հակոբյանը, հյուրընկալելով պետականության 20 տարիները խորագրով նախագծին։ Այսօր մեր բանակում ծառայում են անկախ հանրապետության ծնված երիտասարդներ։ Ուզում եմ ձեզ վստահեցնել, որ իրենց զգում են անկախ հանրապետության զինծառայողներ։ Եվ ճանաչում են մեզ, չեն ճանաչում, դա կարևոր չէ, որտեղ մենք անկախություն հռչակել ենք ոչ թե մեզ ճանաչելու համար, այլ մեր անկախ ապրելու համար։
Կրակի դատարեցումից առ այսօր անհանգստությունն առաջնագծում չի նվազել։ Ընդհակառակը զինադատարի խախտման դեպքեր, եթե անցած տարվա վերջին կիսանակում գրանցվել են 2595, ապա այս տարի արդեն 6566 դեպք։ Բայց Արցախի բանակը շարունակում է պարտադրողի դերում հանդես գալ։ Պաշտպանության բանակի հրամանատարը, համադրելով բոլոր տարիների ձեռքբերումներն, ընդգծում է, որ այսօր բանակի մարտական ներուժը նախորդ տարվա համեմատ ավելացել է 20%-ով։ Ամեն վարկյան սպասում եմ, որ պատերազմը կարող է վերսկսի։ Իմ կարծիքով, եթե Ադրբեջանը գտնի, որ կարող է Արցախի հարցը լուծել ռազմական ճանապարհով, հնարավոր է նաև ռազմական գործողություններ վերսկսումը, և որպես պաշտպանության գերատեսչության ղեկավար ես այդպես եմ մտածում։ Իհարկե, քաղաքական ոլորտում բանակցությունները, եթե նվազացնեն պատերազմի վերսկսումը, դա լավ կլինի։ Բանակի բարդ պաշտպանական համակարգը ամուր է և ամեն ինչ արվում է պատերազմական գործողությունների կանխարգելման ու հակառակորդի հավակնություններին ադեկվատ պատասխան տալու համար։ Մերի Դավթյան, Արտավազ Գրիգորյան, Հայելուր, Արցախ։ Օգոստոսի 9-ին Իրանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ Հասան Ֆերուզաբադին խստորեն քննադատել էր Ադրբեջանի կառավարությունը իսլամի սկզբունքներին դեմ գնացող միջոցներ ձեռնարկելու համար։ Գեներալը նշել էր, թե Ադրբեջանի նախագահը պետք է իմանա, որ ժողովրդի հոգևոր զարթոնքը չի կարելի ճնշել, և սպառնացել էր, որ Իլհամ Ալիևին դաժան ճակատագիր է սպասում, եթե նա պատշաճ ուշադրության չարժանացնի իր նախազգուշացումը։ Ադրբեջանական կողմն էլ իր հերթին հայտարարել էր, թե լավ կլիներ, եթե զինվորական հանդես գար զինվորական, իսկ քաղաքական գործիչը քաղաքական հայտարարություններով։ Այսօր վելուցելով Իրան-Ադրբեջանական այս հակամարտությունը, իրանագետ Մեհեր Բաղդասարյանն ու պատմաբան Ալիկ Ղարիբյանը նշել են, որ այն բնական է, քանի որ Իրանը տարածաշրջանում իր գերակայությունն ապացուցելու կարիք ունի, իսկ Ադրբեջանն էլ բարդույթ, որ Իրանը Ղարաբաղյան հարցի լուծման տեսանկյունից հաստատ իր կողմնակիցը չի կարող լինել։ Իրանը շարունակաբար փորձելու է իսլամական գործոնով ազդել Ադրբեջանի քաղաքական, այսպես ասած, համակարգի վրա, դիվիդենդներ փորձելով շահել։ Շփվելով որպես բարեկամ պետություն, որպես իսլամական երկիր, ժամանակ առ ժամանակ Իրանի պաշտոնատար տարբեր անձին իրենց թույլ են տալիս սպառնալի հայտարարություններ կապված իսլամի, այսպես ասած, անտեսման հետ։ Հսկողության տակ վերցնել Facebook-ն ու Twitter-ը հասարակական կարգի խախտման դեպքերը բացառելու համար առաջարկել է Մեծ Բրիտանիայի վարչապետը։ Խորհրդարանում իր ելույթի ընթացքում Դեվիդ Քեմերոնը հայտարարել է, որ խժդժությունների և խանութների թալանին մասնակցած բոլոր ցուցարարները կպատժվեն։ Ճաղերի հետևում արդեն 1000-ից ավելի մարդ է։ Համատարած թալանի ու հրկիզման հետևանքով հասցված վնասը գերազանցում է 200 միլիոն ֆունտ ստերլինգը։ Խոսքն այստեղ ոչ միայն ավերված ու թալանված խանութների, այլև հրդեհման հետևանքով գրեթե 5 հատակ ավերված բնակելի շենքերի մասին է։ Վարչապետը խոստացել է, որ անօթևան մնացած և բիզնեսը կորցրած մարդիկ կփոխատուցվեն։ Փողոցում հայտնված մարդկանց հագուստով և սննդամթերքով օգնում են նաև սովորական բրիտանացիները։ Սեփական տունը պաշտպանելու և կարգազանցներին ինքնուրույն կարգի իրավիրելու փորձ ձեռնարկած 68-ամյա մի բրիտանացի գլխի հատվածում ստացած ծանր վնասվածքներից մահացել է հիվանդանոցում։ Այսպիսով զոհերի ընդհանուր թիվը հասել է 5-ի։ Հայտնի են դարձել նախորդային Էստոնիայի պաշտպանության նախարարության դեմ հարձակման մանրամասները։ Նախարարության շենք ներխուժած տղամարդը Կարեն Դրամփյանն էր, որը Էստոնիայի միավորված ձախ կուսակցության անդամ էր։ Լուրերը, թե Դրամփյանը պատանդ է վերցրել նախարարության երկու աշխատակցի, հերքել է ոստիկանությունը։ Իրավապահների տվյալով Դրամփյանը ուղղակի որոշ ժամանակ գտնվել է այդ մարդկանց հետ նույն սենյակում, բայց նրանց չի սպառնացել և որևէ պահանջ չի ներկայացրել։ Ըստ ականատեսների, զինված հանցագործը խոստացել է առհասարակ անզեմ մարդկանց ուղղությամբ կրակ չբացել։ Թե ինչն է դարձել նման գրոհի պատճառ, կպարզի հետաքննությունը։ Այժմ միայն հայտնի է, որ 57-ամյա Դրամփյանը, որ մասնագիտությամբ իրավաբան էր և վերջին տարիներին ակտիվորեն զբաղվում էր քաղաքականությամբ, ֆինանսական լուրջ խնդիրներ է ունեցել։ Առնվազն 2 մարդ է զոհվել, ևս 2-ը վիրավորվել Բեյրութի քրիստոնեական արվարձաններից մեկում նախորդին տեղի ունեցած պայթյունի հետևանքով։ Միջադեպը տեղի է ունեցել ավտոկանգառում առևտրային կենտրոնի հարևանությամբ։ Հետաքննությունը փորձում է պարզել պայթյունի հանգամանքները, չի բացառվում, որ սարքը պայթել է դրա հետ անզգույշ վարվելու հետևանքով։ Զոհված 2 երիտասարդներն այն ձեռքում էին պահում։ Վարկածներից մեկի համաձայնել պայթուցիկ սարքը ամրացված է եղել զոհվածների մարմնին։ Մահապարտները պատրաստվում էին պայթեցնել լիբանացի մի դատավորի ավտոմեքենան։ Կարեն Կարապետյանն այսօր հանդիպել է քաղաքապետարանի ենթակայությամբ գործող առողջապահական հիմնարկների ղեկավարների հետ, ներկայացվել են ոլորտի հաստատությունների զարգացման ծրագրերի հաշվետվությունները։
Կառավարման նոր մեխանիզմների ներդրման նպատակը բուժ սպասարկման ոլորտի ենթակառուցվածքները բարելավելն է, նորագույն բուժ սարքավորումներով վերազինումն ու բնակչության բուժ սպասարկման որակը էապես բարձրացնելը։ Նշելով, որ բուժ հաստատությունների աշխատանքում կան և հաջողված, և չհաջողված օրինակներ, քաղաքապետը նաև նկատել է, որ որոշ բուժ հաստատությունների ղեկավարները հստակ պատկերացում չունեն զարգացման ուղիների վերաբերյալ և չի բացառվում, որ նրանք առաջիկայում իրենց տեղը զիջեն ավելի հմուտ կառավարիչների։ Կարեն Կարապետյանն առաջարկել է համաբուժարանների և մյուս բուժ հաստատությունների աշխատանքի վարկանշային սանդղակ կազմել և համապատասխանաբար գնահատական տալ կատարված աշխատանքին։ Ծանոթանալով անցած ամիսներին կատարված աշխատանքներին և ոլորտում առկա հիմնախնդիրներին, քաղաքապետը նշել է, որ ներկայացված ծրագրային պատկերացումները դեռևս հեռու են զարգացման արդյունքներ ակնկալելուց։ Բժշկությունը ամբողջ աշխարհում բիզնես բաղադրիչ ունի։ Դուք բացի այդ բիզնես բաղադրիչից ունեք պարտավորություններ, պետական ծառայություններ կատարելու։ Դա է զարգացումը։ Սպասենք, թե երբ է մունիցիպալիտետը հարստանալու, թե երբ է բյուջեն հարստանալու, որ մեր պատկերացումները բավարարվի, անհեռանկարային ճանապարհը։ Միանգամից 33 եզդի այսօր Եզդիների ազգային միության որոշմամբ դարձել է Եզդիների ազգային հերոս։ Ինչպես տեղեկացում է ազգային միության նախագահ Ազիզ Թամոյանը, ով ի դեպ Եզդիների կրկնակի հերոս է, այսպիսով ամբողջ աշխարհում ազգային հերոս Եզդիների թիվը հասավ 68-ի։ Վերջին անգամ միությունը ազգային հերոսի կոչում էր շնորել Երջանկայի հիշատակ Վազգեն առաջին կաթողիկոսին Եզդի ժողովրդի ինքնապահպանման գործում բացառիկ ծառայությունների համար։ Այսօրվա հերոսների մեջ պարոն Թամոյանը առանձնացրել է այն, որ նրանց շնորհիվ այսօր Եզդիները հասել են հաջողությունների, որոնց չէին կարողանում հասնել խորհրդային միության բոլոր տասնամյակներին։ Խորհրդային իշխանության ժամանակ 70 տարի Եզդիներին չեն համարում Եզդի։ Քուրդեն են, այս մարդիկ մուտքի կանգնեցին։ Կանգնեցին և կարողացան իմ ղեկավարությամբ, իմ գլխավորությամբ, ուրեմն Եզդի անունը ամբողջ աշխարհով ի հայտ բերել։ Ազգային վիճակագրական ծառայությունն այսօր հրապարակել է ընթացիկ տարում գրանցված ծնելիության ցուցանիշները, մեր երկրում արդեն ավելի շատ տղաներ են ծնվել, քան աղջիկներ։ Համենայն դեպս պատկերն այսպիսին է 2011-ի առաջին կիսամյակում։ Ինչ անուններով են հայաստանցի ծնողները ցանկանում կոչել իրենց երեխաներին, ինչպիսին է ամուսնությունների և ամուսնալուծությունների թվային պատկերը, Զարուհի Արզումանյանի անդրադարձում։ Մանե Միլենա Էլեն հայ ծնողների նախընտրած անունների թոփ տասնյակի առաջին եռյակն է։ Տղաների դեպքում ծնողները երեխաներին ամենահաճախը կնքում են Նարեկ, Դավիթ, Գոր անուններով։ Տասնյակում իրենց կայուն տեղն ունեն Էրիկն ու Ալեքսը։ Ազգային վիճակագրական ծառայությունից ավետում են 2011-ի առաջին 5 ամիսներին ծնված տղաների թիվը 1300-ով գերազանցել է աղջիկների թվին։ 1 աղջկան, ասենք թե 1.17 1.17 տասնորդական այսպես տղաներ են ընկնում, կամ ասենք 100, եթե որպեսի ճիշտ ասեմ, 100 աղջկան, 117 տղա, բայց այդ ցուցանիշը կատանվում է։ Ընդհանուր առմամբ այս տարվա առաջին կիսամյակում ծնվել է 20100 երեխա, անցյալ տարվա նույն ժամանակաշրջանի համեմատ թիվը 4.4%-ով նվազել է։ Անցյալ տարվա համեմատությամբ մեծացել է թե ամուսնությունների, թե ամուսնալուծությունների թիվը։ 1000 մարդուց մեկն այսօր որոշում է վերջ տալ կողակցի հետ համատեղ կյանքին։ Ընդ որում առավել հաճախ ամուսնալուծվում են Երևանում և Լոռիում, մյուս մարզերում ընտանեկան ներդաշնակությունն ավելի քիչ է խաթարվում։ Վիճակագրական ծառայությունը ծնունդներն ու մահերը մարդկանց գրանցումն ու գրանցումից դուրս գալու տվյալներն իմի բերելով հայտարարում է, թե քանի մարդ է այսօր ապրում երկրում։ Մշտական թվականակի ցուցանիշը 2011 թվականի հուլիսի 1-ի դրությամբ կազմել է 3.266.400 մարդ։ Ուրեմն տարեսկզբի նկատմամբ այդ ցուցանիշը աճել է 3800 մարդով, իսկ 2010 թվականի հուլիս ամսվա նկատմամբ աճը կազմել է 11800 մարդ։ Ազգային վիճակագրական ծառայությունն արդեն մեկնարկել է երկրորդ կիսամյակում արձանագրվող տվյալների դինամիկայի հետազոտությունը։ Զարուհի Արզումանյան, Հակոբ Սարգսյան, Հայլուր։ ՄԱԿ-ի օրացույցում օգոստոսի 12-ը կարմիր է ներկված, խորհրդանշելով երիտասարդության միջազգային օրը։ Այս տարի այն կրում է երիտասարդությունն ու եղանակը փոխվում են, գործելու ժամանակն է խորագիրը։ Վերջին 12 տարիներին օրվա առիթով տոնակատարություններ են կազմակերպվում աշխարհի տարբեր անկյուններում, անմասն չէ նաև Հայաստանը։ Գյումրիում այսօր եռուզերեր, դպրոցներում, դահլիճներում ու փողոցներում ամենուր երիտասարդներ են, ոմանք ստեղծագործելիս, ոմանք էլ հասակակիցներին ծափահարելիս։
ՄԱԿ-ի գլխավոր անսամբլիան 1999 թվականին օգոստոսի 12-ը հրճակեց երիտասարդության միջազգային օր։ Այսօր աշխարհում ապրում է մինչև 25 տարեկան շուրջ 3 միլիարդ մարդ։ 2010 թվականի հունվարի 1-ի դրությամբ մեր հանրապետության մինչև 25 տարեկան մշտական բնակչության թիվը 1.220.000 է, կամ երկրի մշտական բնակչության 37.7%-ը։ Հիմա ինչ է անում երիտասարդությունը։ Երիտասարդությունը մեր ժամանակ է։ Երանությամբ հիշում են ավագ սերնդի ներկայացուցիչները։ Ավագ սերնդից, սակայն, ոչ բոլորն են այդ կարծիքին։ Հնուց դեռ եկած է, որ երիտասարդին ավելի քիչ են վստահում։ Այսօր նաև մեր աշխատանքի բերումով փորձ ունենք, որ երիտասարդներին վստահելու ժամանակ նրանց ինքնուրույն թողնելու, ստեղծագործելու ինքնուրույնությունը ապահովելու պարագայում իրոք փորձասելիքները շատ են։ Նույնիսկ արձակուրդներին ֆոտոնում ժամանակ չունեն հանգստանալու, 600 աշակերտ, բազմաթիվ մրցանակներ, 2006-ից մինչև օրս Հանրապետության նախագահի մրցանակակիր 10 աշակերտ ու բազմաթիվ նախագծեր ունի վարժարանը։ Այս տարի մասնակցել եմ Flex ծրագրին և հաղթելով ծրագիրը առաջիկա 1 տարին սովորելու եմ ԱՄՆ-ում։ Լիլիթը պատրաստվում է արտասահմանի առաջավոր փորձը բերել Հայաստան։ Մեծ ցանկություն ունի սովորել արտասահմանյան բարձրակարգ բուհերում, բայց ապրելու ու աշխատելու համար աղջիկն իր հայրենիքից բացի այլ երկիր չի պատկերացնում։ Դառնամ լավ քաղաքացի, արժանի իմ երկրին, հետո էլ արդեն մասնագետ դառնալով իմ ապագան կկառուցեմ։ Այս տարվա լավագույն աշակերտի Վահրամ Աբերցի հրաչայի ցանկությունն է, բայց պարտքը հայրենիքին կատարելուց հետո միայն։ Մենք ինքներս մեզ դերսևորենք, ոչ թե մեզ ներգրավեն, այլ մենք ներգրաված լինենք հասարակական գործունեության մեջ։ Աշակերտական խորհրդի նախագահն էլ ինքներս կերտենք մեր ապագան, հորդորելով հասակակիցներին, բաց չի թողնում Գյումրիում ոչ մի միջոցառում։ Սիրանուշի ամենանվիրական երազանքն է։ Բարձրանամ Արարատ ու երագույնը ես ինքս դնեմ։ Մեր Արման, Ռաֆո, Արմեն, Revolution։ Տղաներն ասացին ու արեցին։ Revolution նորաստեղծ ռոք խմբի անունն է, նպատակը հեղաշրջում կատարել գյումրեցիների նախ եւ առաջ երիտասարդների հոգեբանության մեջ։ Օրվա առաջին կեսը դպրոցինն է, իսկ արձակուրդներին էլ աշխատանքինն է, ապա երկրորդ կեսից մինչեւ ուշ գիշեր տղաներին ոչինչ չի կարող շեղել փորձերից։ Եթե նորմալ կանսլինգ սարմացած քնա են, չէ, կոնկրետ մեջ փողոցի մեջ նվագելը ու երբ որ TNT։ Հայ։ Հայ։ Եվ որ կոնկրետ փողոցի մեջ կնվագեն ու դուք եթե ռոքը ընդամենը նվագելով չեն դեռ շարժումներ, այս այն։ Տարեսկզբին Revolution-ի համերգները Գյումրիի փողոցներում սկզբում տարակուսանք, հետո հետաքրքրություն, այսօր արդեն մեծ համակրանք են վայելում։ Համերգային ծրագրերի 50%-ը հեղինակային ստեղծագործություններն են։ Այս երգը կարգնես չունի։ Դա ոչ մի արդասովոր է։ Բայց այս երգի մեջ այնքան բանկամը ծրած, որ ասենք առանձին կա Բարոյանի սոլո։ Բազմաթիվ հեղինակային ստեղծագործություններ ու արդեն երկրպագուների բանակ ունի 1 տարին դերջ լրացած Revolution-ը։ Տղաների երազանքն է համերգներ տալ մեծ բեմերում, իսկ ամենամեծ նպատակը չզիջել լեգենդ դարձած ռոք խմբերին։ Մենք պարում ենք, որպեսզի յուրաքանչյուր հայացից տակ, որ մենք իրոք հայ ենք եւ մեր արմատները միշտ ամուր պահում ենք։ Հայկական ավանդույթներն ու ազգային դիմանկարի պահպանման ձգտումը մեծ է, հատկապես գյուղա կամ բնակավայրերում։ Լանջիկի նորակառույց համայնքային կենտրոնում գյուղի երիտասարդները մեծ ոգևորությամբ են պարում հատկապես ազգային պարերը։ Հանրապետության տնտեսության, գիտության, մշակույթի բնագավառում մենք փայլուն երիտասարդներ ունենք, որոնց իրոք կարելի է վստահել և պետություն, և պետության ապագա։ Աննա Մարտիկյան, Տարոն Բալոյան, Հայլուր։ Եվ վերջում Հնդկաստանում շարունակվում է շախմատի աշխարհի մինչև 20 տարեկանների առաջնությունը։ 10-րդ տուրում այսօր հանդիպեցին մրցաշարային աղյուսակի առաջատարներ Հայ գրոսմայստերներ Ռոբերտ Հովանեսյանը և Սամվել Տեր-Սահակյանը։ Մեր շախմատիստները կարծես խաղաղասիրաբար էին տրամադրված և նրանց մրցավեճը ավարտվեց բոլորից շուտ։ 31-րդ քայլին նրանք համաձայնեցին ոչ ոքի արդյունքում։ Ռոբերտ Հովանեսյանը 8.5 միավորով շարունակում է մնալ միանձնյա առաջատարի դիրքում։ Սամվել Տեր-Սահակյանը 8 միավորով զբաղեցնում է երկրորդ հորիզոնականը։ Մելերազան Բյուրնը սպարվեց, ձեզ հետ Ավրահամ Գասպարյաններ, մնացեք բարյապետ։